Merduna! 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 Սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս հիշացնեմ, արդեն գիտեք, որ մեր հայրենակիցը Սերգեյ Սարկիսովը ասել է, որ կավելացնի բոլոր հավաքված Es ժամվա ընթացքում դոլարներին եւս 1 դոլար, այնպես որ շարունակեք ձեր զանգերը ընդհակառակը ավելացրեք, որպեսզի այդ գումարը էլ ավելի ավելանա։ Եվ նաեւ ուզում եմ ողջունեմ Իրանում մեր հայրենակիցներին, որոնք հենց հիմա, սիրելի բարեկամներ, իրենք նույնպես կատարում են իրենց հանգանակությունը, Իրանում ապրող մեր հայրենակիցները հեռախոսահամարը կարող են տեսնել իրենց էկրանների վրա, զանգել այդ համարով եւ շատ շնորհակալություն մասնակցության համար, շնորհակալություն Հայաստանի Հանրապետության հյուպատոս Սուչանը, Իրանի Իսլամիկ Հանրապետությունում եւ իհարկե Հայաստան Համայնքական Հիմնադրամի հանձնախմբին լավ եւ կարեւոր աշխատանքի համար։ Իսկ հիմա, սիրելի բարեկամներ, այսպես սերունդների էստաֆետը շարունակվում է, մենք ելի ունենք մեր հյուրերը, մեր ապագա, մեր վաղվա օրը, Մերդենյան բարժարանն է մեզ հյուր եւ երեխաները բերել են իրենց խոսքը եւ իհարկե իրենց հանգանակությունը։ Ումից սկսենք, ով կուզի առաջինը, դուք համեցեք։ Լինա Արսլանյան, Մերդինյան վարժարանի դնորենուհի, մեր վարժարանի անունով գուզեմ մեր մաղթանքները փոխանցել Հայկական հիմնադրամի նոր ծրագրին հաջողության բնակարաններ հիմնելու, որպեսի մեր ընտանիքները ապրին իրենց հողերուն վրա ու փարկավաճին։ Մենք հպարտ ենք, որ մեր վարժարանը այս տարի ևս կրծավ մասնակցի այսօրվա նվիրահավաքին։ Բա մենք ինչքան ուրախ ենք, հաջորդը դուք եք, համեցեք։ Սոսի Մահսերեջյան, Մերդինյան նախագահմանգաբարձի ուսուցիչներեն, շատ ուրախ ենք, որ այսօր ներկա գտնված ենք եւ մեր մասնակցությունը գփերենք։ Այս օրը հիշված է Happy Thanksgiving-ը ասելու համար, բայց մենք պիտի նախընտրենք Մերդինյան վարժարանի մեծ ընտանիքի կողմէ ասելու Փարի Քոհապարունչյան օր։ Փարիկ պիտի մաղթեմ բոլոր ներկաներուն, թիտողներուն եւ մանավանդ պիտի ցանգամ Փարիկ մեր հայրենիքին եւ համայն հայության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արի ծանոթանանք, ով կսկսի, տղաներից սկսենք երևի։ My name is Joseph Hungikin and I am in 5th grade. I am very proud to take part in this special occasion to help my homeland along with my classmates and friends. Ապրես։ Ես Դանիել Բուրնազյանն եմ։ Ուրախ եմ, որ այսօր այստեղ կգտնվեմ իմ եւ ընկերներուս ճանկերով հավաքված նպաստը բերել մեր հայրենիքին։ Ապրես Դանիել ջան, դա ճանկեր չի, դա շատ լավ պարտականություն է։ Ես Էլինա Քասաբյանն եմ, ես 7-րդ հասարանի մեջ եմ, եւ ես խորհրդի փոխ ադնաբեդուհին եմ, եւ ինչպես անցյալ տարիներուն, այս տարի մենք շատ փորձեցինք մեր կարելին ընել եւ հանձնեցինք Armenia Fund-ի Telethon-ին, եւ մեր աշակերտական խորհուրդը գազմագերբեցին մեր ուտելիքներու վաճառք եւ շատ խաղեր եւ մարզական խաղեր եւ մենք շատ ուրախ ենք որ հոսենք այսօր։ Ապրեք, իսկ ուտելիքները համեղ էին։ Այո, շատ համով։ Կարևորը դա ինչ կասես գեղեցիկ աղջիկ։ Ես Մելինի Քոսկերն եմ, 8-րդ կարգի աշակերտուհի եւ աշակերտական խորհրդի նախուհի։ Մեր փոլորին երազեն է ունենալ հզոր եւ անկախ հայրենիքը։ Մերդինյան վաճառանի 232 աշակերտներս այս տարի զանազան ծերնակներով օգնեցին Հայաստանին։ Եվ հավաքեցին 3500 դոլար։ Բայ ապրեք դուք, պատկասում եք, ձեր հասակակից երեխաներ որքանով կմտնեն իրենց նոր առանձնատները ժպիտով եւ ձեզ այնտեղից ձերքով կանեն ու կասեն շնորհակալություն։ Այդպես էլի բարեկամներ, այսինքն երեխաները գալիս են եւ օգնում են իրենց հասակակիցներին։ Նաեւ զանգեք դուք 1-800-888-889, սպասում ենք։